Հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է Ադրբեջանյան գետ Սարգիս Ասատրյանը։ Մենք խոսելու ենք Ադրբեջանում նախընտրական իրավիճակի շուրջը, ինչպես նաև Ադրբեջանի ներքին քաղաքական հարցերի, հնարավոր անդրադարձերի, արտաքին քաղաքական տարածաշրջանային զարգացումը։ Ես կխնդրեմ, պան Ասատրյան, կարճ համարով մի 3-5 րոպեում ներկայացնեք Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակը այժմ, և հետո մենք հարցերի միջոցով ապրել այսպես կա։ Այո, շատ շնորհակալություն։ Ուրեմն Ադրբեջանի նախագահական ընտրությունների բոլորսը գիտենք, որ քիչ ժամանակ է մնացել, և արդեն իսկ կան գրանցված 21 թեկնածուներ, այսինքն այս առումով այս ընտրությունները կարելի համարել շատ հետաքրքիր, որովհետև ասենք անցյալ ընտրությունների ժամանակ ընդամենը 7 թեկնածու կար, ինչևէ սա էլ կարելի է գնահատել որպես այսպես միջազգային հանրությանը, ինչու՞ չէ նաև արևմուտքին ինչ-որ ցույց տալու, ինչ-որ մի բան ապացուցելու փորձ, որովհետև մենք բոլորս շատ լավ գիտակցում ենք, որ այդ 21 թեկնածուներից շատ քչերն են և կարելի ասել հաշված մարդիկ են, որոնք ունակ են ինչ-որ որոշակի ընդվազանգված հավաքելու, ունեն որոշակի ռեսուրսներ և կարող են ինչ-որ լուրջ դիմադրություն ցույց տալ, այս դեպքում Իլհամ Ալիևին, որովհետև Իլհամ Ալիևը անելու է ամեն ինչ, որպեսզի վերընտրվի, ի վերջո իզուչեն այսքան ծախսած գումարները։ Շատ հետաքրքիր է այն առումով նաև այս նախընտրական ժամանակաշրջանը, աննախադեպ է նաև այն առումով, որ ստեղծեց մի կառույց, որը կոչվում է ազգային խորհուրդ, հա, դեմոկրատական ուժերի ազգային խորհուրդ, որոնց էլ գիտենք, իր մեջ ներառելով որոշակի ընդդիմադիր կուսակցությունների, ինչ-որ հասարակական կազմակերպությունների, որոշ իր ինչ-որ պաշտպանների, մարդու իրավունքների պաշտպանների և այլն և այլն, և այս կառույցը փորձեց այս մի քանի ամիսների ընթացքում, փորձ կատարեց դառնալ ինչ-որ ասենք ընդդիմությանը հավաքագրող, ընդդիմությունը կենտրոնացնող ինչ-որ մի ուժ, կարելի ասել մասամբ դա նրանց մոտ ստացվեց, որովհետև բոլորս էլ տեսնում ենք, որ ոչ բոլորն են ցանկանում միանալ և մեկ հոգու համար պայքարել, այսպես ասենք, մեկ հոգու համար, այսինքն միանալ ինչ-որ մի ընդհանուր թեկնածուի շուրջ։ Այս դեպքում շատ մարդիկ այնտեղ ունեն իրենց անձնական նկարտումները, անձնական ամբիցիաները և պատրաստ չեն մի բռունցք ստեղծել։ Ազգային խորհրդի շուրջ խոսակցությունները նույնպես շատ հետաքրքիր էին վերջին ժամանակները, որովհետև գիտենք, որ ի սկզբանե այդ կառույցի առաջնորդ էր ընտրվել հայտնի կինոռեժիսոր Ռուստամ Իբրահիմբեկովը, որը սակայն ինչ պատճառներով այդպես էլ Ադրբեջան չեկավ, այսինքն ասում էր, որ նա պետք է հրաժարվի Ռուսաստանի քաղաքացիությունից, որտեղ նա երկխաղաքացի է, ինչը բնականաբար չի թույլատրում նրան գրանցվել որպես նախագահի թեկնածու, այնուհետև սկսեցին լուրեր պտտվել, որ նա պարզապես չի ցանկանում կամ վախենում է վերադառնալ Բաքու, որովհետև վախենում է որոշակի ճնշումներից, նա իդեպ ինքն էր հայտարարել, որ Բաքու գալով մի փոքր մտավախություն ունի, որովհետև Ադրբեջանի իշխանությունները նրան կարող են ձերբակալել, ասենք, ինչևէ շատ հնարավոր է, որ նրան պարզապես վախեցել են և նա որոշել է չխառնվել քաղաքականության մեջ, էստաֆետը փոխանցելով պրոֆեսոր Ջամիլ Հասանլիին, որը և դարձավ այսպես ասած միասնական թեկնածուն, դեմոկրատական ուժերի ազգային խորհրդի միասնական թեկնածուն դարձավ առաջիկա ընտրությունների ժամանակ, և Ջամիլ Հասանլիին շատ հետաքրքիր է, հայտնի է որպես այսպես ասած պատմահայրերից մեկը, հա, նորյա Ադրբեջանի, այն առումով, որ նա պատմական գիտությունների դոկտոր է, ասենք Բաքվի պետական համալսարանի պրոֆեսոր է, և հայտնի է իր բնականաբար հակահայկական այսպես ասած հարհարապարակումներով և հոդվածներով, այսինքն նորյա Ադրբեջանի պատմության կերտողներից մեկն է այս առումով, և տեսեք հետաքրքիր է ընտրությունների նախորդին ստեղծվում մի վիճակ, և պայքարում է 21 թեկնածու։ Բնական է, ինչպես ես իմ խոսքի սկզբում նշեցի, 21 թեկնածուներից թերևս շատ քչերը կարող են պայքարել, դրանցից մեկը նաև հենց Ջամիլ Հասանլին է, որը կարող է ինչ-որ մի ընտրազանգված հավաքել,
եւ ինչ որ մի պայքար ցուցաբերել ամեն դեպքում։ Կարելի առանձնացնել թե ինքնացումներից, ասենք, Ադրբեջանի դեմոկրատական կուսակցության ղեկավար Սարդար Ջալալօղլուին, որը նույնպես ունի իր հստակ ընդրազանգվածը Միլիմեջիսի պատգամավոր Գուդրատ Հասանգուլիևին, որը նույնպես բավական ճանաչված քաղաքական գործիչ է, մնացած առումներով, ճիշտ ասած, մնացած թեկնածուների առումով կարող եմ ասել, որ նրանք գրեթե դժվար թե հաղթարեն, ասենք, 0.5-ի կամ ասենք 1.5-ի ինչ-որ շեմը այս ընտրությունների մեջ։ Հիմնական պայքարը ես տեսնում Ալիևի, Ջամիլ Հասանլի եւ իմ վերնշված երկու մարդկանց միջև, այսինքն Սարդար Ջալալօղլուի եւ Գուդրատ Հասանգուլիևի միջև։ Ըստ իս իմ կարծիքով ձայները կբաժանվեն հիմնականում նրանց միջև։ Ну, բնական է, իմ կարծիքով երկրորդ տեղ ամեն դեպքում կզբաղացնի Ջամիլ Հասանլին, որովհետև ազգային խորհրդը ի վերջո իր բավական մեծ ինչ-որ ռեսուրս է հավաքագրել եւ ինչ-որ մի ընդրազանգված կարողացել է այս ընթացքում հավաքագրել։ Այսինքն պայքար կընթանա այս մարտկանց միջև։ Մնացածը ներսում ապականացման նախաձեռնել տեսնում եք, թե ոչ բողոքի ակցիաների լայն ընդգրկում, այսինքն ապակայունան իրավիճակը հարևան երկրում։ Կան այլ ֆակտորներ, կան այլ գործոններ, որոնք լրջորեն կարող են ապակայունացնել։ Սակայն ես չեմ գտնում, որ ասենք ընտրություններից հետո կարող են այնպեսի զանգվածային ցույցեր սկսվել, որ ասենք դա վտանգ սպառնա, ենթադրենք իշխող վարչակարգին այս դեպքում։ Իհարկե, իսկ Հայաստանի համար չակերտավոր գործի ասած նախընտրելի թեկնածուները բոլորն ունեն հակայական կեցված, հենց դրանով էլ ընդհանրապես են հավաքվում, բայց աշխի առնելով մեկ կոնֆլիկտ է նրանց հետ, մեզ համար ավելի նախընտրելի թեկնածուները։ Իհարկե, ուրեմն այս հարցը շատ էին է իսկականից ուզում մեր հասարակությունում, թե ի վերջո ով է հարևան երկում ավելի նախընտրելի։ Ես այսպես կասեմ, հա, այն մարդկանցից, որոնք գոնե ինչ-որ մի շանս ունեն աղոտ դառնալ նախագահ, ես չեմ տեսնում մի մարդու, մի քաղաքական գործչի, որը կարող է փոխել Ադրբեջանի, ասենք, քաղաքական գիծը հիմնական եւ շեղվել այդ հայկականության ալիքից, հա։ Այսինքն, պարզ է, ինչու է նախագահը այդպես ասել, որովհետև պարզ էլ պարզ է, որ ասենք անգամ եթե Ալիևը չլինի, ասենք լինի դիցուկ Հասանլին, ապա դրանից շատ բան չի փոխվելու։ Զուտ հայերի նկատմամբ վերաբերմունքի առումով որևէ բան դժվար թե փոխվի։ Ասում են, որ ասենք Ռուստամ Իբրահիմբեկովը ավելի լոյալ վերաբերմունք ունի հայերի նկատմամբ, սակայն ինչ ստացվեց, որ նա իր տեղ դիրքը զիջեց, բավական հակահայկական տրամադրված ինչ-որ մի գործչի։ Այսինքն ես չեմ տեսնում այնտեղ ներքին քաղաքական դաշտում ինչ-որ մի անձնավորություն, ինչ-որ մի գործչի, որը կարող է, ասենք, հայերի նկատմամբ փոխել քաղաքական գիծը։ Ինչպիսին է բանավեճը, մասնավորապես արտաքին գործունեությունների առումով դա բանավեճ, ըստ վերաբերյալ Հայաստանի Գիտեք, ես կասեմ, կան բանավեճեր, զուտ ասենք ռադիկալ եւ մի փոքր ոչ այնքան ռադիկալ տրամադրված գործիչների միջև, այսինքն կան մարդիկ, որոնք ասում են, հա, եթե գանք իշխանության, պետք է վերցնենք Ղարաբաղը, մեղադրում է իր օպոնենտին, ասենք, եթե նա իշխանական թևի ներկայացուցիչ է, որ նրանք ոչինչ բան չեն անում այսօր եւ պարտադիր պետք է, այսինքն հասկանում եք, ընդրազանգվածը հավաքում են այսպիսի միջոցներով, հա, այսինքն վերցնենք Ղարաբաղը, չգիտեմ, հայրին ստիպենք նահանջել, հայրին ստիպենք զիջումների գնալ եւ այլն եւ այլն, այսինքն ուրիշ որևէ կոնստրուկտիվ առաջարկ ես այսօր չեմ տեսնում այնտեղ։ Այսինքն եթե բանավեճը ընդհանում է, ենթադրենք թեկնածուների միջև, բանավեճը ընդհանում է այս կոնտեքստում, հա, որ տեսեք, այսինքն այսպես պիտի ավի, դուք ոչ իման չեք արել, մենք կանենք այս համատեքստում։ Իսկ այլ ինչ, ուրեմն, ներքաղաքական հարցերի շուրջն են, ինչով են տարբերվում իրարից թեկնածուները, ինչ հարցեր կան, որոնք որ կարող են ազդել
նույն Ադրբեջանի տնտեսական քաղաքականության, աշխարհակաղակական գետքերի։ Տեսեք, նախ պետք է հասկանալ, թե թեկնածուները, որոնք ասում ենք, հա, ինչ հայաստանի տեր են, ինչով կարող են դրանք փոխել իրավիճակը, պետք է հասկանալ, արդյոք այդ թեկնածուն ունի որոշակի շանս այնուամենայնիվ պայքարել իշխանական թևի, որովհետև ի վերջո այն թեկնածուն, որը կարող է ստանա, ասենք, ենթադրենք բավական մեծ տոկոսներով ձայն, նա արդեն իսկ փաստորեն հավակնում է լինել ինչ որ ասենք լուրջ հասարակական եւ քաղաքական գործիչ Ադրբեջանում եւ կարող է ասենք հետագայում նրան նշանակվել ինչ որ մի պաշտոնների այդպես է, բայց այնտեղ շատ շատերը, ինչպես եւ ես նշեցի, ասենք այդ թեկնածուներից շատերը ընդհանրապես նման շանս չունեն, հա, եւ այս առումով այսօր Իլհամ Ալիևի վերադարձը, այսինքն վերընտրվելը շատերի կողմից գնահատվում է որպես կայունության, այսպես ասած, այդ թվացյալ կայունության պահպանում, որովհետև այդ կայունությունը շատ գործոններ կարող են վարկյանական փլուզել, հա, եւ թե տնտեսական քաղաքականությունը, թե ընդհանրապես Ադրբեջանի հանրապետության գոյությունը կարող է, ասենք, վտանգվել, որովհետև կան շատ փաստեր, կան շատ գործոններ, հա, գործոնները, ասենք, էթնիկ բնիկ ազգերի խնդիրներն են, որոնք վերջին շրջանում բավական ակտիվացել են, գիտեն, ասենք, նույն թալիշները ենթադրենք, հա, դրանք, որոնք կարող են լուրջ, այսպես ասած, գլուխ բարձրացնել եւ Բաքուն հենց լրջորեն վտանգ է զգում այդ ուղությամբ, կա, ասենք, իսլամական հոսանքների խնդիրը, հա, իսլամական ծայրահեղ հոսանքների, որոնք գործում են երկրի հյուսիսում եւ, ասենք, խորհրդային փլուզումից հետո հիմնականում այդ հյուսիսային շրջանում ստեղծեցին շատ խմբավորումներ, ասենք, նույն անտառային եղբայրների ենթադրենք, կազմակերպությունը, որը պայքարում էր իշխանության դեմ, ռեժիմի դեմ, որոնք փորձում էին Ադրբեջանը ստեղծել ինչ-որ վարչակարգ հիմնված, ասենք, իսլամի օրենքների վրա, ինչևէ, այսինքն նման խմբավորումների, նման ուղղությունները ավելի մեծ վտանգ են այսօր ներկայացնում Ադրբեջանի իշխանությունների համար, քան ենթադրենք, ասենք, նույն Ջամիլ Հասանլին կամ, ասենք, Իլգար Մամեդովը։ Գիտեք, այդ գործոնների ակտիվացման հետ համար պետք են ինչ-որ որոշակի հանգամանքներ, հա, այսինքն պետք է ինչ-որ հարմար պատմական պահ ստեղծվի, երբ կստեղծվի այդ պատմական պահը, դա դժվար է այսօր ասել, կարող են լինել թե ընտրությունները, կարող են լինել, չգիտեմ, այսինքն ինչ-որ այլ իրադարձություն, համենայն դեպս, էլի ասում, Ադրբեջանի իշխանությունը այսօր լրջորեն անհանգստացած են, և սա նոր խնդիր չէ, հա, դրա համար փորձում են ամեն ինչ անել, որպեսզի վերահսկողության տակ պահեն իրավիճակը։ Պարոն Ասատրյան, այնուամենայնիվ ես ուզում եմ ակցենտը հարցի դնել հետևյալի դայ, որն է Ադրբեջանի ամենա, այսպես, սուր ներքաղաքական օրակարգը։ Օրինակ Հայաստանում ևս նախագահական քաղաքական ընտրություններ էին, և հասարակությունը շատ դժվարությամբ էր զանազանում տարբեր քաղաքական կուսակցությունների միջև իրենց քաղաքական պլատֆորմների տարբերությունը, որովհետև ըստ էության քաղաքական պայքարը գալիս էր մի հանգրվանի, որ այ դուք վատ եք ռեկավարում, մենք կգանք լավ կռեկավարենք, բայց գնացքի ուղղություն, ընդհանրապես շատ այսպես բան հարցեր չկա։ Արդյոք նմանատիպ իրավիճակ է նաև Ադրբեջանում, որ չկա, այսպես ասած, շատ այսպես աչերի և ձախերի, ես չգիտեմ, տարբեր քաղաքական ուղղվածության պայքար, այլ գալիս է ընդամենը իշխանության, թե ով ավելի լավ կկառավարի, ով ավելի լավ… Նու գաղտնիք չէ, իհարկե, որ Ադրբեջանում էլ կան այդ ձեր նշած, այսպես ասած, խնդիրները այն առումով, որ տեսեք, ասենք, պայքարում են հիմնականում իշխանության համար, պարզապես Ադրբեջանում ավելի շատ կենտրոնացված է, հա, ամեն ինչ այս բուրգի վրա է հիմնված, Հայաստանը, ասենք, հայմատած ենթադրենք Ադրբեջանի հետ, չունեմ, ասենք, ժողովրդավարության, ասենք, բնորանն է, հա, այսպես կարող ենք ասել, որովհետև, ասենք, խոսքի ազատության առումով չի կարելի համեմատել երկու երկրները և երկու երկրներում տիրող իրավիճակը այս առումով։ Հիմա Ադրբեջանի ամենասուր ներքաղաքական խնդիրը, թերևս կարելի է նշել, ասենք, ենթադրենք նույն սոցիալական խնդիրը, հա, սոցիալական բևեռացվածությունը, որ կան մի խումբ հարուստներ և մեծ թվով աղքատներ, և սա նույնպես կարող է հանդիսանալ այն գործոններից մեկը, որը, ասենք, հարմար պահի կարող է, ասենք, ինչ-որ պայթունավտանգ իրավիճակ ստեղծել։ Այսինքն, հստակ առանձնացնել որոշակի սուր խնդիր, հա, ներքաղաքական, այսօր դժվար է, որտեղ կան մի քանի այդպիսի սուր խնդիրներ, որոնք այսօր ակտուալ են, հա, ասենք, իշխանության համար, որոնք այսօր ակտուալ են, ի վերջո այստեղ հարց, ասենք, ռեժիմի գոյության և վերարտադրողականության հարցը, հա, խնդիրն է դրված վարչակարգի դիմաց և Իլհամ Ալիևի դիմաց, և
նա չի կարող այս ամենը հաշվի չառնել, ասենք սոցիալական խնդիրը, ասենք տեղաբնիկ ազգերի խնդիրը, ասենք իսլամական հոսանքները, ենթադրենք ասենք շիական իսլամի ֆակտորը, որ ասենք համարվում է ասենք իրանական տրադիցիոն ազերության գոտի, հա, ասենք նույն նարդարանի շրջանում Բաքվի, որտեղ ասենք ասում են անգամ ոստիկաններն են վախնում մուտք գործել, որտեղ այնտեղ հավատացյալ ասենք մահմեդականներ են բնակվում և այսպես ասած նրանք ունեն բացահայտ հակարեմտյան դրամատրություններ, և տեսեք, այսինքն այնքան մոզայկան, այնքան խառն է Ադրբեջանում, որ էլի եմ կրկնում, ասենք ցանկացած պահի այս գործոններից մեկը կարող է ակտիվանալ, հա, այս գործոններից մեկը կարող է ակտիվանալ և վերջնականապես ասենք ստեղծել մի իրավիճակ, որ ասենք դժվար է ասել, թե ինչով է վերջը կավարտվի։ Իսկ սահմանին դիվերսիոն գործողությունների ավելացման հավանականություն տեսնեք նախընտրական շրջանում Ալիևի ասենք Ալիևի կողմից դարձի ցույց տալու, որ դրսից վտանգ կա, պետք է ներսում համար։ Գիտեք, ավելն է մեզ փորձը ցույց է տալիս, որ ցանկացած կարևոր իրադարձությունից առաջ Ադրբեջանը դիմում է նման քայլերի, հա, դա կլինի ինչ-որ հանդիպում, դա կլինի ինչ-որ ընտրություն, թե Հայաստանը թե Ադրբեջանը կապ չունի, ինչ-որ կլինի նախագահների հանդիպում, ասենք կլինի համանախագահների հանդիպում, երբեմն ասենց համընկնում եմ եկել հանկարծ սահմանին տեղի ունեն դիվերսիոն գործողություն, պարզ է, որ կոնսոլիդացնելու հասարակությունը այդ ներքին ասենք ասած խնդիրների չեղելու և դեպի արտաքին թշնամի ուղղելու խնդիրը կա, և այս կերպ հասարակության ասենք ուշադրությունը շեղելու այս գաղափարը օգտագործվում են շատ երկրների և շատ վարչակարգերի կողմից իրականում, հա, այսինքն կա ընդհանուր թշնամի, դուք հանգիստ ասեք դերնալ այդ մի շատ բան մի պահանջեք, որովհետև ապրում ենք ասենք այսպիսի պայմաններում, հա, ցանկացած օր կա ասենք վտանգ հարձակման, հարուսա է խնդիրը։ Եվ այսպիսի մի հարց, Պանաս Ադրյան, արտաքին քաղաքական բնակավարում Ադրբեջանի նախընտրություններ, այլ Հայաստանը վերջերս գտնվում էր այդ Եվրոմաքսային միություն, Եվրոպական ինտեգրացիա և այլն, Վրաստանը կարծես թե իր նախընտրանքները ևս արել է պարզել զարգացման ուղղությունը, որն է Ադրբեջանի ուղղությունը, և ինչ քաղաքական մարտահրավերներ կա Ադրբեջանի կյանքը, Իրանի հետ կապված, և չգիտեմ Ռուսաստանի հետ կապված, և դա ինչպես կարող է ազդեցություն ունենալ նույն ընտրությունը։ Դե Ադրբեջանը գաղտնիք չէ, որ ինքը ընդհանրապես հայտարարում է, որ նա չեզոք քաղաքականության կողմնակից է, չեզոք դիրքորոշման, սակայն պարզ է, որ ի վերջո այդպիսի փոքր երկրները ստիպված են հարել այս կամ այն ուղղությանը, այս կամ այն բլոգին ի վերջո։ Այսօր Ռուսաստանը փաստորեն փորձում է անել ամեն ինչ, որպեսզի Ադրբեջանը կարողանա, Ադրբեջանի կարողանա ներքաշել Մաքսային միության մեջ, սակայն ներկապահին ես չեմ համարում, որ ասենք դա կարող է հաջողվել, որովհետև Ադրբեջանը ի վերջո ավելի շատ միտված է դեպի արևմուտք, ավելի սերտ կապեր ունի արևմուտքի հետ, թե քաղաքական, թե տնտեսական, և թե կոռուպցիոն ասենք բնակավարներում, և պարզ է, որ Ադրբեջանի դժվար թե ասենք տանեն դեպի Եվրոպա, այսինքն ընդունեն ասենք ինչ-որ ասենք Եվրոպական միությանը ինչ-որ անդամակցելու մի օր ինչ-որ այսպիսի հույս տան, ամենեն դեպս ներկա պահին, սակայն փաստ է, որ արևմուտքին այսօր ձեռք բերել այս Ադրբեջանը, որը ուղղակի ստաբիլ էներգո ռեսուրսներ է մատակարարում, ստաբիլ էներգո ռեսուրսներ, և բնականաբար արևմուտքը իր հերթին ամեն ինչ անում է, որպեսզի Ադրբեջանը չմտնի Ռուսաստանի ազգային տակ, Ռուսաստանի թևի տակ, սա է խնդիրը։ Հետագա հեռանկարում, թե ինչ բլոկի կարող է հարել, ինչ կարող անել, դա էլ արդեն ցույց կտա տարածաշրջանային զարգացումները, որոնք օրեցօր կարող են փոփոխվել, ամեն դեպս այսօր Ադրբեջանը ավելի շատ հոգով և սրտով միտված է դեպի արևմուտք, այսպես ասենք, հա։ Այդ կոնտեքստում Ռուսաստանի ձեռնտու է իշխանության հեղակայությունը։ Ռուսաստանին դժվար, չեմ կարծում, որ Ռուսաստանին ամեն դեպքում ձեռնտու լինի Իլհամ Ալիևը, սակայն վերջի Պուտինի այցից հետո ասենք երևի թե ինչ-որ պայմանավորվածություն ձեռք բերվել է այն ամենի, երևի թե Ալիևը, որովհետև Ալիևը նույնպես գիտակցում է, որ ասենք առանց Ռուսաստանի դաբրոյի, հա, այսպես ասենք, վերընտրվելը մի փոքր դժվար կլինի, և երևի թե որոշակի զիջումների այն ամենենիվ գնացել է Ռուսաստանին, ասենք նույն ինչ-որ նավթային իրանց ասենք սեկտորից որոշակի հատված Ռուսաստանին տրամադրելու, ասենք որոշակի տոկոս, որպեսզի Ռուսաստանին ավելի մեղմացնի այս հարցում, հա,
թե չէ պարզ է դառնում, որ նման քաղաքականությունը ընդհանրապես ռուսասային ձեռնտու չէ, ասենք նույն էներգակիրների, ասենք մատակարարում արևմուտքին, ասենք Ռուսաստանին շրջանցելով, դա բնական է, որ Մոսկվայի շահերը չի բխում եւ դա արդեն վաղուց խնդիր է։ Հա։ Այնուամենայնիվ բոլորն հասկանում են, որ այսօր այդ եթե այդ կայունությունը, այդ աղոտ, այդ կայունությունը կա, թվացյալ դա գոնե այսօր ձեռնտու է եւ ասենք նույն արևմուտքին, ասենք դա ձեռնտու է, հա։ Որովհետեւ չգիտեն, եթե ասենք մեկ ուրիշը գա իշխանության, ի վերջո ինչ կարող է անել։ Կարող է ասենք իրավիճակը պահել վերահսկողության ներքո թե ոչ։ Սա է հիմնական։ Հասանլի։ Շատ լավ, եթե այլ հարցեր չկան, ուրեմն շնորհակալություն հայտնել պարոն Ասատրյանին։ Ձեզ շնորհակալություն։ Մենք ձեզ էլի կգրավում ենք Ադրբեջանի զարգացումների նկատմամբ համար։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ շնորհակալություն։